Փոքր լրացում Վահե Ռաֆայելյանի հետ կապված, նա նշված չէր, բարգեւատրվել է Մխիթար Գոշ մեդալով։ Գևորգ Վանիկի Գյոզալյանը ծնվել է 1980 թվականին Երևան քաղաքում, 2003 թվականից մինչև 2022 թվականի հունվարի 1-ը աշխատել է Պրեզումպցիա ՍՊ-ի իրավաբանական ծառայությունում որպես իրավաբան, ապա տնօրեն Հայաստանի երիտասարդ ասոցիացիա ՀԿ-ի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի Երևանյան գրասենյակի իրավաբան խորհրդատու դասախոս, Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա ՀԿ-ի Եվրասիա հիմնադրամի կողմից ֆինանսավորված դրաման շնորհիվ շրջանակներում իրավախորհրդատու, Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա ՀԿ-ի նույն Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի Երևանի մասնաճյուղի իրավաբան դասավանդող Legal Alliance ՍՊ-ի կրտսեր իրավախորհրդատու, Կենտրոնական բանկի իրավաբանական վարչության ֆինանսական համակարգի վերահսկողության իրավական սպասարկման երկրորդ բաժնի իրավախորհրդատու, Արեգակ Ունիվերսալ վարկային կազմակերպությունում իրավաբան, Գևորգ Գյոզալյան փաստաբանական գրասենյակ ՍՊ-ում տնօրեն, TK & Partners ՓԲ գործընկեր, Երևանի պետհամալսարան հիմնադրամի անձնակազմի կառավարման և իրավական ապահովման վարչության իրավական ապահովման բաժնի վարիչ, 2022 թվականի հունվարի 1-ից առ այսօր TK & Partners ՓԲ-ում որպես ավագ գործընկեր դատավարական թիմի ղեկավար ամուսնացած է։